Պարոն Աբրահամյան, ես պարզապես օգտվելով արդից ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի վրա, որ իսկապես մտահոգիչ է։ Կառավարության անդամները որդեգրել են մի այսպես իրենց համար պատվախնդիր քաղաքականություն, օգտագործել այնպիսի արտահայտություններ, որ հարիչ չեն նախարարին։ Դա սկսվեց արտահայտության նախարարից, հետո այլ նախարարները այս նույն ամբիոնում մտավարժանքի ենթարկեցին իրենց այդ նույն ունակությունները։ Հիմա երեկ բնապահպանության նախարարը հանրության մոտ ենիչերական արտահայտություն է թույլ տալիս և հասարակական ակտիվիստին անվանում ասում է ականջներդ կկտրեմ այլ լակոտ։ Ես պետք է խնդրեմ, որպեսզի մի փոքր ուշադիր լինենք նաև մեր նախարարների հանդեպ։ Հարցի հետ կապ չունի, երկրորդը նման հարցերը պետք է երկուսն էլ մենք ուսումնասիրենք և ես իհարկե ճիշտ չեմ համարում որևէ մեկի կողմից նման արտահայտությունների ձևակերպումը և դա իրոք կարելի է ասել, որ անցանկալի երևույթ է։